Ամբողջովին նոր անհրաժեշտ ցարքավորումներով հագեցած եւ ինչպես կարգն է միատողան շարված 22 մեքենաները սպասում են փրկարարական առաջադրանքներին։ Ճապոնիայի կառավարության նվիրաբերած հրշեջ փրկարարական մեքենաների նոր խմբականակն ամենամեծն է այս տարիների ընթացքում։ Սա նախատեսված էր կառավարության պայմանագրով, որ պետք է սոկնությունը լիներ Շիրադի, Լոռու եւ Սյունիքի մարզերի համար։ Նախորդ անգամ էլ 18 մեքենաներ տրվել է նույն մարզերին։ Հիմա այնտեղ հագեցվածությունը լիարժեք է։ Բայց այնը համալրվելու կարիք դեռ շատ ունի, ասում է Ֆելիքս Ցոլակյանը։ Թե Երևանում, թե մարզերի քաղաքներում առաջին հերթին ավտոսանդուղքներ են պետք։ Նախարարի խոսքով հաջորդ խմբականակներն արդեն մյուս մարզեր ուղի կվերցնեն։ Այս ծրագիրը բազմիցս ապացուցել է իր կարևորությունն ու արդյունավետությունը, վառ օրինակը նախորդ տարիների անտարային հրդեհներն ու դրանց մարման աշխատանքներն էին, ընդգծեց Ճապոնիայի դեսպան Ջուն Յամադան։ Ես վստահ եմ, որ 22 նոր մեքենաների ձեռքբերումը ճիշտ ժամանակին կլինի եւ կծարայի 3 մարզերին։ Այս մեքենաներն անչափ կարեւոր են աղետների կանխարգելման համար, հատկապես դժվարանցանելի պայմաններում։ 3.5 տոննա ջուր, 350 լիտր փրփուր եւ փրկարարական աշխատանքների համար նախատեսված գործիքներ, իսկ բարդ ռելիեֆները անվադողերի հետևում թողնելու համար էլ լիակ-հարշակ համակարգ։ Միտուշի ինքը մեքենա է, 4x4 մեքենա է, սարերում մնականա կարթարասնի։ Հեկապային մեջ օկատում մեյրու ջոկատնա, մեյրու ջոկատում կամա Իսուզու ու 5 զլդերեին։ Ձեր ջոկատում օրինակ նոր մեքենաներ ունեիք։ Ոչ, ես առաջինն եմ։ Եվ գոհեք։ Հա, ոն չէ, տազեն միշտ մնում է տազը։ Շիրակի մարզպետ Տիգրան Պետրոսյանի խոսքով նոր մեքենաները կնպաստեն մարտահրավերների ավելի արդյունավետ դիմակայմանը։ Մեր փրկարարները ստացել են արժանապատիվ աշխատելու եւ իրենց բարձ ծառայությունը իրականացնելու լավ գործիքներ։ 22 մեքենաներից 9-ն այսօր լորի կգնան, նախորդ խմբականակից էլ 6-ն ունեին։ Այս մեքենաները շատ կարեւոր են, իրենք ավելի մոբիլ են, ավելի, ուրեմն, հասանելի կլինեն մեր քաղաքացիներին, ավելի արագ կհասնեն դեպքի վայրեր։ Այս տարի տեխնիկայի 1 խմբականակ էլ Ռուսաստանից է սպասվում եւ շուտով 26 մեքենաներ կանցնեն ամենօրյա բարդ աշխատանքի։ Մուշեղի Սախանյան, Էդմոնդ Հակոբյան, Լուրեր։